Մարտի 11-ի գիշերը Սիսիանում գողության երկու դեպքեր կատարվել։ Անհայտ անձը կամ գուցե անձինք լինգով բացել էին Սիսական փողոցում գործող խանութ սրայի դուռը, հափշտակել ոսկյա զարդեր, ձեռքի ժամացույցներ, խանութի տիրոջը պատճառելով մոտ 39 միլիոն դրամի նյութական վնաս։ Մյուս դեպքը Իսրայելյան փողոցում էր եղել։ Դարձյալ տեխնիկական միջոցների գործադրմամբ մտել էին անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի Սիսիանի սպասարկման գրասենյակ, կոտրել վճարման տերմինալի դուռն ու գողացել 157,000 դրամ։ Խանութի վաճառողուհին առավոտյան ոստիկանություն էր զանգել։ Վճարման սարքավորումներով զբաղվող ընկերության ներկայացուցիչը ոստիկանության Սիսիանի բաժնում հաղորդում տվել։ Իսրայելյան փողոց մեկնած օպերատիվ խումբը փորձում էր պարզել, թե գողությունները երբ, ինչպես են եղել։ Կարևոր էր յուրաքանչյուր հետք ու հանգամանք։ Առավոտյան եկա աշխատանքի, տեսնա մեր խանութի դուռը բաց և բազմություն է հավաքված դռան մոտ։ Բացեցի մտա, տեսա, որ սիգնալիզացիան անջատված է լարը։ Ճաղավանդակների կողպեքը, որ փակել էի, երեկոյան գնաց հետուն ջարդած էր ու մտան ներս։ Տեսա ամբողջ խանութը տակն ու վրա եղած ու վազեցի դեպի սեյֆի դուռը, տեսա, որ դուռը ջարդած է, մտա ներս, տեսա ամբողջ սեյֆերը բացված վիճակում, 3 սեյֆ։ Տարել էին ամբողջ ոսկեղենը, որոնց մեջ կար ցեպեր, ադամանդի մատանիներ, չրվումներ։ Տեսնելով, որ խանութի սրահում տեսախցիկներ կան և կարող են ֆիքսել իրենց, հափշտակել էին նաև տեսագրությունները հիշող սարքը։ Ոսկու խանութն ու կադաստրի պետական կոմիտեն նույն շենքում են։ Հասցեները տարբեր էին, որովհետև մուտքերը տարբեր փողոցների վրա էին։ Մեծ էր հավանականությունը, որ նույն մարդկանց ձեռքի գործն է։ Գողությունների փաստով հարուցվեցին քրեական գործեր, կողմնորոշումներ ուղարկվեցին ինչպես Սյունիքի մարզային վարչության ենթակա բաժիններին, այնպես էլ ոստիկանության մյուս ստորաբաժանումներին։ Բացահայտման աշխատանքներին միացան նաև ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության և Արարատի բաժնի ծառայողները։ Նմանատիպ գողություններ մասնավորապես վճարային տերմինալներից կատարվել էին նաև Արարատում։ Ոստիկանության Արարատի բաժնի ծառայողներն արդեն մոտավոր կասկածներ ունեին, թե ովքեր կարող էին լինել։ Մշակվեց օպերատիվ միջոցառումների պլան, տրվեցին համապատասխան հանձնարարականներ և քրեական հետախույզներին և համայնքային ոստիկաններին, ստացված տեղեկությունները ստուգելու և իրացնելու նպատակով տեղեկություններ տրամադրվեցին նաև ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչությանը։ Միջոցառումները շարունակվում էին, երբ ապրիլի 4-ին Սիսիանում կատարված գողության սցենարով 3 դիմակավոր Արարատի Չարենցի փողոցում գտնվող ոսկերչական խանութից փորձեցին գողություն անել։ Խանութի տեսանկարահանող սարքը ֆիքսել էր, թե ինչպես են դիմակավորները լինգերը ձեռքներին մոտենում խանութի դռանը և ինչ որ բան ճշտելուց հետո հեռանում։ Փորձել էին հարևանությամբ գտնվող կիսակառույց շինության կողմից քանդել ոսկերչական խանութի պատը, բայց տեսնելով, որ իրենց ուժերից վեր է, հեռացել էին։ Ոստիկանության Արարատի բաժնի քրեական հետախույզների տեղեկությունները հավաստի էին։ Կասկածյալներից 3-ը Արարատից էին, 1-ը Սիսիանից։ Քրեական հետախուզության գլխավոր վարչության և Արարատի բաժնի ծառայողների հետ ձեռնարկված համատեղ միջոցառումների արդյունքում տեղեկություններ ստացանք, որ նշված հանցագործությունները հնարավոր է կատարած լինեն Արարատի բնակիչներ Վարդան Համբարձումյանը, Գևորգ Եղոյանը, Մխիթար Վարդանյանը և Սիսիան քաղաքի բնակիչ Արմեն Արուշամյանը։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվեց, որ Սիսիան քաղաքի ոսկերչական խանութի գողությունը, ինչպես նաև Արարատ քաղաքի ոսկերչական խանութի փորձ գողությունը կատարել են վերնշված անձինք։ Նրանց բնակարաններում, օժանդակ շինություններում և մեքենաներում կատարված խուզարկությունների արդյունքում հայտնաբերվեց չիրացված գողոնի մի մասը, հանցագործության գործիքներ, դիմակներ և այլ իրեղեն ապացույցներ։
Նյութերի նախապատրաստման անհրաժեշտությունից ելնելով կասկածյալները տեղափոխվեցին ոստիկանության Սիսիանի բաժին։ Վերցրել ենք լոմ, մասկեք ձեռնոցներով ու մտել ենք տերմինալ բացելով դռները, դրանից հետո իջել ենք ոսկու խանութ, նույն ձևով բացել լոմով դռները, հետո սեյֆը, երկուսս մնացել ենք դրսում, երկուսս ներսը, այդ ոսկին վերցնելուց հետո վերցրել ենք նաև DVR-ը նկարահանման սարքը։ Արմենը Սիսյանից էր, լավ գիտեր ոսկու խանութի տեղն էլ, վճարման տերմինալինն էլ, ընտրել էին թիրախը, վերցրել լինգ, պտուտակահան, դիմակներ ու ձեռնոցներ։ Ամեն ինչ հաշվարկված էր, ով կմտածեր, որ գողացված ոսկին մի օր իրենց մատնելու է։ Կասկածյալներից երկուսը կալանավորված են, քրեական գործի նախաքնությունը շարունակվում է։